Ուրեմն այստեղ կար Ախուրյան բնակավայրի ջրաշինարարների փողոցի հարակից այգու բարեկարգմանը աջակցելու նպատակով եւ այլ եւ այլ 30 միլիոն դրամ աջակցություն ցուցաբերելու որոշման նախագիծ։ Անշուշտ ողջունելի է մայրաքաղաքի կողմից մեր մնացյալ համայնքներին աջակցությունը, բայց պատահական չի Ախուրյան ընտրված։ Ես կարծում եմ, սա Երևան քաղաքի բյուջեից յուրօրինակ հարգանքի տուրք էր Ախուրյանցի Անոյին, նենց որ ապրի Երևանի քաղաքապետարանը ու որ այս նախընտրական շրջանում Ախուրյանցի Անոյի սիրտը շահելու համար 30 միլիոն դրամ փող ա տալիս։ Երկրորդ դրվագը, ուրեմն ճանապարհների հետ կապված եվրոպական համայնքի ժողով եւ այլ եւ այլն, 25 թվականի բյուջեով էլ ա եղել ավելի քան 4 միլիարդ դրամ, այս տարվա բյուջեով էլ ա, բայց մեկ ա, կառավարությունից հավելյալ փող են տալի եւ տարածքային կառավարման նախարարն էլ արձանագրում ա, որ ճանապարհների վերանորոգման գործընթացում հարկադրված է եղել ճանապարհային դեպարտամենտը միջամտել։ Այսինքն, այս ահռելի բյուջեն այսքան փողերով տրված է քաղաքային իշխանությանը, բայց մեկը էլի պիտի ճանապարհային դեպարտամենտը միջամտի։ Հիմա, ինչ վերաբերում է մյուս դրվագին, չզեկուցվող հարցերի, ուրեմն տեսեք, այստեղ անցկացվեց չզեկուցվելով ծածկագրերի փոփոխությունը հողային տարածքների Երևանի նախագծով Երևան քաղաքի 25 թվականի դեկտեմբերի 23-ի N463 որոշման հավելվածում կատարվող լրացումներով ցանկը լրացվում է նոր ծածկագրերով, ակնկալվող արդյունքը Երևան քաղաքի ավագանու 25 թվականի որոշման մեջ լրացում կատարելու արդյունքում հավելվածը կավելացվի նոր ծածկագրերով, որի արդյունքում կավելանա Երևան համայնքի բյուջեի մուտքերը։ Որոշման ընդունումը նպատակաուղղված է Երևանի համայնքային գույքի հետագա օգտագործման արդյունավետության բարձրացման։ Այսինքն ծածկագրերը փոխենք, որ հողերի նշանակությունը փոխվի, որ էլի տանք շինթույլտվություն, էլի փող մտնի։ Այսինքն գերնպատակը փողն է եւ վերջերս ծանոթներից մեկը ճարը կտրած հայտարարեց, ասում է, այնքան հողահատկացում են արել Երևանում, որ Երևանում էլ խանդի հող էլ չի մնացել, էլի, այսինքն այդ իրավիճակն է տիրում։ Նույնը թիմ օրենքով պետական գույքը պիտի սկսի համայնքներին բանանել, վճարելը պետական գույքի համար, ինչա էդ էլ ա փող, այսինքն ամեն հնարավոր աղբյուրից փող, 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 ֆինանս, էլի ֆինանս, եւ դե հարցը առաջանում, թե այդ ֆինանսը ինչպես է տնօրինվում։ Իսկ այն, որ արդյունավետ չի տնօրինվում, երևանցիները ամեն օր իրենց առօրյա շարժի մեջ դա տեսնում են։ Եվ անդրադառնալով այդ չարչրկված, այդ տրանսպորտի եւ այլն եւ այլնի հետ կապված, ակնհայտ է մեկ բան, որ վարորդների պայմանագրային պարտավորությունների մեջ մտնում է ընդամենը զգուշացնել չվճարող վարորդներին ու վերջ, ուրիշ ոչ մի բան, պահանջել, կռվի բռնվել, չեմ քշելու, այդպես բան չկա պայմանագրերում։ Եվ այդ սպառնալիք, այդ շանտաժը, որ եթե չմասնակցեն, հավելյալ վճարները չեն ստանա, դա է, որ դրդում է վարորդ ուղևոր կոնֆլիկտի։ Այդ հավելյալ վճարները լավություն չեն, այդ հավելյալ վճարները այն ծանր պայմաններում աշխատանքի համար տրվող գումարներն են, եւ դրա վերաբերյալ էլ արդեն մամուլում կան արտահոսքներ, որ վարորդների շրջանում առաջանում է դժգոհություն։ Եվ ինչի համար է այդ բանը, պարտականությունը դրվում վարորդների վրա, որովհետեւ որքան էլ հսկիչ ընդունեք աշխատանքի, ակնհայտ է, որ շուրջ 700, 800 շարժակազմում, որոնք ամեն օր դուրս են գալի Երևանի փողոցներ, դուք չեք կարող համաժամանակյա հսկողություն ապահովել։ Այն չարամիտ չվճարողները, դա համաշխարհային տրենդ է, բոլոր տեղերում էլ կա, դրա մասին չի խոսքը։ Բայց դուք չեք ուզում ընդունել, որ այո, կա սոցիալական հստակ ընդվզում մարդկանց կողմից։ Կենտրոնանալով ավտոբուսների վրա, մոռանում ենք, որ տրոլեյբուսների պարագայում դա եղել է եռապատիկ թանկացում։ Իսկ ինչ վերաբերում է բուն տրանսպորտի հավաքագրվող գումարների շարժին եւ այլն եւ այլն, 26 թվականի հունվարին անգամ պարզ չի լինելու 25 թվականին ուղևորափոխադրումների ծավալը որքան է կազմել։ Դրա համար էիք ասում 100 դրամ միասնական ուղևորավարձը պահպանեք, մեկ տարի թող նաև սեզոնային գործոնները հաշվի առնելով, մի հատ թիվ ֆիքսենք, հասկանանք հասույթը որքան է, ծախսը որքան է, արդյոք կա դեֆիցիտ թե չկա։ Նոր ըստ այդմ կողմնորոշվենք։ Շնորհակալություն, պարոն։